Բարեցի սպարոն Կիբիլյան, շնորհակալություն, որ չմերժեցիք զրույցի մեր առաջարկը։ Հարցերը շատ են, բայց ամենակարևորը 15 մոխրացած մարմիններ պաշտպանության նախարարության զորամասնիկից կացարանում, որը գոմ է հիշեցնում, մահացան այս տղաները, 3 հակասական տեղեկություն, նախ Փաշինյանը մեղավոր հանեց զինվորներին ասաց, բենզինի հետ սխալ վարվելու պատճառով է վերջիններս մահացել, հետո ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների գնդապետը ասում է, զինվորները քնած տեղն են եղել, ապօրինների պարտացել մահացել, եւ 3 արդեն համացանցում տարածվեց զինվորներից մեկի խոսքը, որը հաջողվել էր փրկվել, եւ նա ասում է լրիվ այլ բան, որ իրականում զինվորները փորձել են փրկվել, դուրս փակ է եղել, չի լինել քաոս է եղել ներսում։ Ինչ է տեղի ունենում, համեցեք։ Նայեք, եթե մենք ապրենք նորմալ երկրում, ապա նման աննախադեպ փոփոխություն առաջինը չէր լինի։ Եթե մենք ապրենք նորմալ երկրում, անգամ եթե նման դեպք տեղի ունենար կամ նմանատիպ ինչ-որ ծավալի դեպք տեղի ունենար, ապա երկրի բարձրագույն ղեկավարությունը մինչև պատշաճ քննություն տեղի չունենար, այսինքն որովհետև նայեք, սա ծանրագույն դեպք է։ Այս կապակցությամբ պետք է լինեն տասնյակ փորձակնություններ։ Պետք է փորձեն գտնել հարցակնվեն ականատեսները, ըստ փորձակնությունների եւ ականատեսների ցուցմունքների հնարավոր լինի վերականգնել դեպքը։ Եվ դրանից հետո նոր հնարավոր կլիներ կատարել պատշաճ եզրակացություն, թե ինչ է տեղը ունեցել, որովհետեւ ամեն ինչ կարող է տեղը ունենալ։ Առավել եւս սա մենք պատերազմող երկիր ենք, սա սահմանային այդպես ասած հենակետ է, դիվերսիայից սկսած ամեն ինչ կարող է տեղի ունենա, սկսած դիվերսիա ավարտված դժբախտ պատահարով, եւ այս պարագայում հենց որ չկա որևէ փորձակնություն, անգամ նշել այդ պահին, հենց որ Նիկոլ Փաշինյանը ներկայացում էր իր վարկածը, դեռ փորձակնություններ անգամ նշանակված չէին, ուր մնաց լինեին փորձակնությունների արդյունք։ Նման, գիտեք, անպատասխանատու հայտարարությունները այս իշխանությունների կողմից ցույց են տալիս, որ ամեն ինչի ցած թե ինչպես են իրանք ընդհանրապես պատկերացնում, թե երբ կարելի է խոսալ, երբ կարելի է չխոսալ, ինչ կարելի է խոսալ, ինչ կարելի է չխոսալ, ընդհանրեն այդ պահին պետք է որոշակի առումով առաջինը զբաղացնել հասարակությանը, ինչը ինքը փորձեց անել, երկրորդը շարունակել բանակի կազմակերպումը, ինչի, որովհետև երբ որ դու ուրեմն հայոց բանակի սպային փաստացի ներկայացում ես որպես անմեղսունակ, մի մարդ, որ անգամ չգիտի, որ բենզին չի կարելի լցնել կրակի վրա, այսինքն էլեմենտար անվտանգության կանոններին չի տիրապետում, դու այդ Նիկոլ Փաշինյանը հայ սպային փաստացի ներկայացրեց նման ինչ որ ասեք անմեղսունակ կերպարի մեջ։ Երբ որ դու բարգավեկում ես բանակի սպայակազմին, դա նշանակում է, որ դու բանակ չունես, դա հենց այն է, ինչ որ ես տարիներ շարունակ բացատրում եմ իր բարգակիցը, որ ոչ, այո, բանակում միշտ եղել են խնդիրներ, այո, բանակի խնդիրները պետք է լուծել, բայց այս մարդը զբաղված չի բանակի խնդիրները լուծելով, այս մարդը զբաղված է բանակի բոլոր, անգամ այդ թույլ հիմքերը կազմականդելով, ու այդ իր հայտարարությունը կարելի է բացի հասարակության բավարարելու դիտարկել որպես այդ բանակը վարկաբեկելու, ըստ վարկաբեկման նաև կազմականդելու փորձ։ Ես չգիտեմ իհարկե ինչ է տեղի ունեցել, ոնց է տեղի ունեցել այդ ողբերգությունը, ես աշխատել եմ երկար տարիներ փաստաբան, ես գիտեմ, որ նմանատիպ գործերով մինչև դու ամբողջական փորձակնություններով եւ ականատեսների վկայություններով չկարողանաս կառուցել պատշաճ պատկեր, առավել ես ըստ նման ծանր այդ ողբերգության պարագայում դու իրավունք չունես խոսալ եւ վարկածներ առաջացնել, որովհետեւ դու չես իրապետում, դու չգիտես այնտեղ ինչ է տեղի ունեցել, որովհետեւ փորձակնությունը կարող է լրիվ այլ պատկեր, եթե իրական պատշաճ փորձակնություն իրականացվի, ինքը կարող է լրիվ այլ պատկեր ցույց տալ, ասենք մեկը ցույց տա, որ այդտեղ ասենք կիրառվել են նյութեր, որոնք ասենք կիրառվում են դիվերսիայի ժամանակ, իսկ դա հենց միայն փորձակնություններով կարող է ապացուցվել։
Ուրեմ, եւ նաեւ ականատեսների վկայություններով։ Հիմա մենք տեսնում այս պարագայում բավական ընդհանրապես մենք տեսնում ենք իրարամերժ հայտարարություններ Նիկոլ Փաշինյանի այդ ուրեմ ընդհանրապես ամեն ինչից կտրված հայտարարությունը, որը ես նշեցի երկու նպատակ էր հետապնդում, եւ ընդ որում դրանից հետո խոսում է դասակի հրամանատարը, որ ասում է ընդհանրապես այնտեղ բենզին չի եղել։ Դրանից հետո խոսում է ականատես այդտեղ զինվորներից մեկը, կենթանի մնացած, որը պատմում է, որ իրանք ընդհանրապես երբեք բենզինով չեն էլ բարել այդ փեճը։ Այսինքն անգամ այս պահին Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունները մենք ունենք այդտեղ ներկա անձանց հերքող հայտարարություններ, բայց ասում եմ, ես ինքս չէի ցանկանա հիմա եզրակացություններ անել։ Իհարկե այնպես չի, որ ես վստահ եմ, որ Հայաստանի իշխանությունները ունեն այդ ցանկությունը, կամքը իրականացնելու այնպիսի փորձախնություն, որպեսզի բոլոր հարցերի պատասխանը ստանան։ Ընդ որում ես չեմ բացառում, որ Նիկոլ Փաշինյան այս հայտարարությունը արել է նաև իրենք ոնց մի անգամից առանց որևէ փաստի, հենց որ դու հայտարարություն ես անում, դու դրանով ինչ որտեղ սկսում ես ուղղորդել նախաքննության մարմնին, որ դուք այս վարկածով տարեք քննությունը, մնացած որևէ վարկած մի կերպ քննի, մի կերպ ուշադրություն դարձնի, ընդամենը այս է ձեր համար նախանշվում է մի վարկած, եւ այդ վարկածի շրջանակներում դուք փորձեք, այսպես ասած, հայթայթել ապացույցներ։ Ես չեմ զարմանա, եթե հենց քննությունը, որովհետև մենք տեսնում ենք, որ Հայաստանի իրավապահ մարմինները դատախազությունը ինչպես է փութաճանորեն կատարում Նիկոլ Փաշինյանի բոլոր պատվերները, հենց ուղղորդված ձևով իր այդ հայտարարությունը վերցնի որպես ուղեցույց եւ դրա շրջանակներում փորձի քննությունը իրականացնել, բացառելով որևէ, այսինքն ընդհանրապես չքննելով որևէ այլ բան։ Ես այո, կարելի է իմ ասածին ավելացնել եւ Նիկոլ Փաշինյանի կողմից թե ինչի հափշտապնչեց այս հայտարարությունը, այդ երրորդ նաեւ տարբերակը, նախաքննական մարմնին ուղղորդելու տարբերակը։ Հիմա ես իհարկե նորից եմ կրկնում, չունեմ այսպես ասած ինձ տեխնաբանությունները, որ սկսոր չարգարությունը Հայաստանում ամեն օր է սկսում Անդրեյ Քուչարյանի հայտարարությունը, պատասխանատվությունը չի գրում, այդ արդեն Ալենն ասել Սուրեն Պապիկյանը, որ բանակում ամեն ինչ նորմալ է եւ դա բավականին բոլչեր չի ասել։ Նայեք, ուրեմն մի բանի հետ կարելի է համաձայնվել, որ այո, այս իշխանությունները Հայաստանը ամեն օր դարձել են սկսող։ Այսինքն այս իշխանությունների պարագայում Հայաստանում հայ ազգը ամեն օր մի հատ սուկ է, մի սուկից դեպի ավելի մեծ սուկ, կամ մի քիչ ավել, մի քիչ պակաս, այդ առումով իհարկե կարելի է իրենց հետ համաձայնվել։ Երկրորդը, իսկ ով է պատասխանատու, ասենք ազգային ժողովի հավաքարարը, ուրեմն Յոսիֆ Վասարիոնովիչ Ստալինը մի հատ արտահայտություն միտք ուներ, որ ամեն խնդիր ունի իր անուն, ազգանուն, հայրանուն, այսինքն ամեն խնդրի, ցանկացած խնդրի համար ինչ որ մեկը պատասխանատու է։ Եթե բացառում ես ինչ որ մեկի պատասխանատվությունը, դա նշանակում է այդ խնդիրները մշտապես կտրտմվելու են։ Եթե դու պարզ է, որ հիմնականում ամեն ինչ գալիս է հենց Նիկոլ Փաշինյանից, ոնց որ ասենք ժողովրդական խոսքով, ձուկը գլխից է ուտում, իր կադրային քաղաքականությունն է հանգեցրել այս ամենին, իր գործողություններն են հանգեցրել այս ամենին, երկրում բարձի թողի վիճակն է հանգեցրել այս ամենին, հենց որ դու պաշտպանության նախարար նշանակում ես մի անձի, որի առնչությունը բանակի հետ ընդհանրապես եղել է այն, որ զինվորական եղած ժամանակ ըստ մամուլում տեղ գտած նյութերի այդ մարդը դանակահարել է իր սպայի, դրանով ինչ օրինակ պետք է նման պաշտպանության նախարարից վերցնեն զինվորականները, սպաները եւ այսպես ասած ընդհանրապես Հայաստանի որևէ քաղաքացի, ցանկացած շարքային զինվոր, դրանից պետք է հասկանա, որ այսպես ասած կարելի է նման այսպես բարձի թողի ձևով մոտենալ սպային եւ վերջում դառնալ պաշտպանության նախարար։ Ընդ որում մի մարդ, որը ըստ մամուլում տեղ գտած տեղեկությունների միմյան երրորդ օրը բարեհաճեց գնալ դեպքի վայր, ինչպես նաև այցելել կենթանի մնացած եւ տուժած զինծառայողներին, ցանկացած, նորից եմ կրկնում, նորմալ երկրում դեպքից
անմիջապես հետո եւ երկրի վարձակուն ղեկավարները եւ երկրի ուժային կառույցների ղեկավարները եւ երկրի կոնկրետ պատասխանատուն, իսկ քանի որ դա բանակն է, կոնկրետ պատասխանատուն դա պաշտպանության նախարարն է, իրենք պետք է 1 րոպե շուտ այցելեին այդ դեպքի վայր եւ այդ դեպքի վայրում փորձեին ամեն ինչ վերցնել իրենց վերահսկողության տակ, քննությունը եւ մնացած խնդիրները եւ ըստ դրա փորձեին, այսպես ասած, մեղմել այդ իրավիճակը։ Բայց ակնհայտ է, որ մարդիկ ցանկություն չունեին գնալ եւ լուսանկարվել այդ գոմի ֆոնին։ Հասկանում եք, որովհետեւ հենց որ իրենք տարիներ, քանի տարի շարունակ հայտարարում են, որ իրենք մի այլ կարգի են բերել բանակը, եւ դրանից հետո ժողովուրդը տեսնում է, որ ուրեմն զինվորները ապրում են փաստացի գոմում, դրանից հետո այսպես ասած ցանկություն չկա։ Բոլորը ուժերով սահմանել գնացել եք, գրեթե ամեն դեպքում։ Դե ես վստահ եմ, որ համարյա թե բոլոր տեղերում նույն իրավիճակն է։ Ընդ որում, օրինակ, նայեք, պատերազմից հետո Իլխան Ալիևը կառուցել է այդ տարածքներում տասնյակ, կարելի ասել, ռազմական զորանոցներ, եւ ինքը մեծ սիրով գնում եւ լուսանկարվում է այդ զորանոցների ֆոնին։ Ինչի՞։ Որովհետև կառուցել է այդ զորանոցները, այդ զորանոցները պատշաճ տեսք են եւ ինքը հպարտանում է։ Այդ դեպքը չէ, որ այդ ամեն ինչը հրապարակ է գալիս, որտեղ սա էլի բանակի կանոն ապում շատ մեծ բան է, որովհետեւ ծնողները տեսնում են ինչ պայմաններ է, տեսնում են ինչ է տեղի ունենում, մի մասը փորձում են փակցնել, այսինքն այդ բանակը Չէ, դե գնում, գիտեք, խնդիրը հենց դա է, որ գնում է բանակի կազմականման պրոցես։ Ես, այսպես ասած, կետ առ կետ ներկայացեցի իր այդ հայտարարությունները, իր այդ, որ իրականությունը չի բռնում, այսինքն մարդիկ տեսնում են, որ զինվորներին պահել են մի անասնագումում, որը զուրկ է որևէ անվտանգությունից։ Պատերազմող երկիր է, սահմանի վրա այդ, ուրեմն, կարելի ասել, զորանոցի նման կառույցը գտնվում է, ինչ որ Բաղդադից հին որևէ անվտանգությանը, ռազմական ընդվորում անվտանգությանը չհամապատասխանող կառույց։ Եվ ով է սրա պատասխանատուն։ Սրա թիմը է պատասխանատուն։ Ես չգիտեմ ճիշտ ասած ում ազատում է պրոֆեսիոնալներին թե չէ, բայց այն, որ այո, ինքը փոխանակ ազատի ինքն իրեն կամ պաշտպանության նախարարին փորձում է, ուրեմն, այդ գտնել շատ ցածր մակարդակի պատասխանատուներ եւ զանգվածաբար իրականացնում է ազատումներ անկախ, ուրեմն, անկախ նրանից, թե նրանք մեղավոր են, թե մեղավոր չեն, անկախ նրանից, թե կա որևէ փաստ, որ իրանք պատասխանատու են, թե պատասխանատու չեն, սա նույնպես կարող է վկայել, որ այո, այն գործընթացը, որը ուրեմն ինքը սկսել է, առանց այդ խնդիրներ ունեցող բանակի կազմականդումը, ինքը այդ պրոցեսը փորձում է հասնել ավարտին։ Դե թե մասին խոսեց Նիկոլը, քիչ առաջ եթե մենք գալիս Ալավեզյանը, ասեց սա ինչ է մանը։ Ռասիստական հայտարարություն է եւ պետք է անմիջապես գործառուցել Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Ես անկեղծ ասած իր այդ վերջի հայտարարությունները չեմ էլ հետևել։ Ես աշխատում եմ իր հայտարարությունները ավելի շատ արտաքին քաղաքականության առումով մեկ-մեկ ստիպված եմ լսել, մնացած առումով ինձ փորձում եմ չծանրաբեռնել այդ մակուլատուրայով, որովհետև Նիկոլ Փաշինյանին իմանալով ինքը ընդամենը զբաղված է հասարակության զբաղացնելով։ Հիմա կարող եք ասել, որ արդեն ակնհայտ է, այլ սրանից է պատասխանատվությունից խուսափեցին եւ իրենց անջատեցին։ Դե գիտեք, այն, որ իրենք փորձում են պատասխանատվությունից խուսափել, դա փաստ է։ Այն, որ արդյոք այսպես կաթիլ վերջում դա չի հանգեցնի պայթյունի, դա ցույց կտա ժամանակը։ Վերջ-վերջո, գիտեք ոնց է, ժողովուրդը կարող է տարբեր ապօրինություններ, լեկտիություններ տեսնել, լռել, բայց չի նշանակում, որ ժողովուրդը դա մոռանում է։ Շատ լավ։ Ո՞տ 40 օր շրջապատված Արցախ։ Հայաստանի իշխանությունների պահվածքը, հանրային ընկալումը, արձագանքը Հայաստանի Հանրապետության եւ Արցախի, ոնց է,
Դե Ադրբեջանը, Ադրբեջանի եւ Հայաստանի ուրեմն իշխանությունները ինչ-ինչ դավադրություններ իրականացնում են հայ ժողովրդի հետեւում, իրականացնում են ինչ-որ քաղաքականություն։ Հավանաբար այդ քաղաքականությունը հետապնդում է մի նպատակ։ Մեկը դա փորձել Արցախը տեղավորել Ադրբեջանի կազմում, երկրորդը այս տարածաշրջանի ճանապարհել ռուսներին։ Հիմա այս երկու նպատակն է, որ հետապնդվում է։ Այդ այսպես սպասելով խաղում են։ Եվ այս իրավիճակը դեռ կարող է երկար շարունակվել, մինչև այս մարդիկ իրենց նպատակին չեն հասել։ Միջազգային արձագանքը ձեր կարծիքով այն ներկայացումը մի տեսակ կապ ինչպես է տեսնում Արցախի իշխանությունը միասնական ընդառաջ արել քաղաքականությունը։ Դա այնտեղ կան եւ ինչ է հաջողում այս պարագայում, ինչ է կարծում դժվարություն, բարդություն առաջացում է այլևս ուղեբարձրի ներկայությունը Նիկոլի իշխանության բանալի։ Այսպես ասած, Ռուբեն Վարդանյանի հարցը սառեցված է, բայց դեռ այսպես ասած օրակարգից համված չի։ Ամեն պահին նա նորից կարող է վերադառնալ օրակարգ, եւ Բաքուն եւ Երևանը չեն հաշտի այդ իրավիճակի հետ, այսպես ասեմ։ Եվ այդ պարագայում ժամանակը ցույց կտա, թե ոնց կզարգանան իրադարձությունները։ Արդյոք Ռուբեն Վարդանյանը կգտնվի պինդ, կգտնվի պինդ, արդյոք ինքը կկարողանա դուրս գալ այս իրավիճակից, թե դուրս չգալ, հենց կապացուցի, թե արդյոք ինքը դիրապետում է քաղաքական հմտություններին, թե չի դիրապետում։ Հիմա դժվար է ասել։ Իհարկե, որովհետև դա կախված է բազմաթիվ հանգամանքներից։ Հակառուսական դրամատուրգությունները ինչի հաջողում այս Այսօր այս իշխանությունները վարակել են հայ հասարակությանը հակառուսական տրամադրություններով, որը ես բազմաթիվ անգամ ասել եմ, որ դա լավ բանի չի հանգեցնելու։ Ինչ առումով լավ բանի չի հանգեցնելու, մեր թշնամիները առանց այդ այսպես ասած կան եւ դրանց այս իշխանությունները փորձում են ավելացնել նաեւ Ռուսաստանին, այսինքն Ռուսաստանին սարքել մեզ թշնամի, մեզ հակառակորդ։ Իսկ թե ինչպիսի, այսպես ասած, դաժան հակառակորդ է Ռուսաստանը Ուկրաինայում, Ուկրաինային հետևող անձիկ, դրա մասին կվկայեմ։ Մեզ պետք չէ Ռուսաստանի դասեն մեզ թշնամի։ Առավել ևս, որ Ռուսաստանը այս տարածաշրջանը չի պատրաստում լքել։ Անգամ եթե լքի ինչ-որ ժամանակ, դա կլինի շատ ժամանակավոր, ոնց որ եղավ 1917 թվականին լքեց, 20 թվականին վերադարձավ։ Նոր ընդդիմության մասին է խոսում, դա ռեալ է, իրական է, որ այդպեսի գա առաջ։ Գիտեք ոնց է, Սուրբ Տեղը դատարկ չի մնում, ինչ որ պահի, պարզ է, որ Հայաստանը ձևավորվելու է նոր ընդդիմություն, որը կփորձի պայքարել իշխանության համար, քանի որ հին Իշխանի տալիս է այդ ժամանակ։ Գիտեք, խնդիրը պարզ է, որ մեր հակառակորդները մեզ երբեք չեն տա հնարավորություն ոչ էլ կտան ժամանակ, որպեսզի մենք, այսպես ասած, պատրաստվենք դառնանք նորմալ երկիր։ Բայց հենց ընդդիմությունը, այն մարդիկ, ովքեր կփորձեն հայտ ներկայացնել քաղաքական դաշտում ընդդիմության, իրանք պետք է պատրաստ լինեն նաև դիմագրավել այդ մարտահրավերին։ Ռուս-ուկրաինական պատերազմը շարունակվում է, ինչ կապատեսումներ։ Դե սա դաժանագույն պատերազմ է, որը շատ երկար է տևել։ Շատ եմ բաց։ Դե ցանկացումները, վերջի գործողությունները, գիտեք իրավիճակը կերևա այս գարուն, որտեղ երկու կողմերն պատրաստում են հարցակման, ըստ այդ երկու կողմերի արդյունքների կերևա հաջորդ փուլը, թե ինչպեսին կլինի։ Գլոբալ առումով ես ասել եմ, Ռուսաստանը այս պատերազմը կարող է պարտել այն պարագայում, մենակ մի դեպքում, եթե իր մոտ առաջանա 1917 թվականի, այսպես ասած, հեղաշրջման պես գործընթացներ։ Մնացած պարագայում այն ինքը չկա նախադրել, հանրապետությունը չի շուտով բավարարի։ Դե գիտեք, ոչ մեկը չի կարող կանխատեսել, դա կլինի թե չլինի։ 1917 թվականի փետրվարին Լենինը դեռ ասում էր, որ հեղափոխությանը դեռ տարիներ են պետք։ Ընդամենը մի քանի ամիս է, հունվարին, փետրվարին պայթեց իրավիճակը սկզբից ժամանակավորը կառավարություն, իսկ մի քանի ամիս հետո իրենք նոյեմբերին վերցեցին իշխանը։ Մոտավորապես ամիսուկես Եվրոպան քննարկումները այսպես շարունակվում է, ձգձգելով տահերի թեման, իսկ ուկրաինական իշխանությունները ասում են, որ դա բեկում կմտցնի պատերազմի մեջ, կարծես թե արդեն գալիս են համաձայնության և առաջիկայում մատակարարել է տանկերը, դա ինչու՞։ Դե նայեք, սպառազինությունների մատակարարումը մեծ նշանակություն ունի ուկրաինական բանակի համար։
Սակայն այնպես չի, որ Մոսկվան է ձեռքերը ցալած նստած է, այսօր ինքը ստաբացի նրանից, որ իր ՊՊԿ-ն փորձում է կարգի բերել, նաև փորձում է զենք ստանալ Իրանից և ստանում է Հյուսիսային Կորեայից, հավանաբար այդտեղից կփորձի նոր զինանդատեսակներ ստանալ, և ինքն էլ փորձում է ինքը արդեն ավելի արդյունավետ արտադրել զինատեսակներ։ Ես նորից եմ կրկնում, սա գիտեք ոնց է, այստեղ կհաղթի այն պետությունը, որը իր ներքին քաղաքական առումով ավելի պինդ կգտնվի ու չի փլուզվի։ Եթե Ռուսաստանը պինդ գտնվեց որպես պետական կառույց, այսինքն ի կառույցները կարողացան աշխատել արդյունավետ, ապա ինքը կարողանա այս իրավիճակից իհարկե դուրս գալ։ Տեսակետ կա, որ պարտվել է Ուկրաինան ինչու, որովհետև հիմնականում մարդկային ռեսուրսները բավականին մեծ կորուստ ունի զինվորականների, ուկրաինական կողմը, և երկրորդ ճիշտ է աշխատում Ռուսաստանը, այն հատվածը, որ ինքը վերցնում է միանգամից, այսպես ասած, բարիկադներ, սահմանազատում, և այդ ուղղությամբ ճիշտ է աշխատում, իսկապես սա է։ Չէ, ինքը հակառակը, ինքը պետք է առաջի օրերին, պատերազմի առաջի օրերին փորձել առավելագույնս շատ տարածել։ Դե դա բասող է։ Հիմա ինքը դա բասող է։ Գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, էլի, ցանկացած պաշտպանական պատերազմ, եթե դու վարում ես պաշտպանական պատերազմ, դու պարտվում ես։ Հենց մեր ամենամեծ սխալներից մեկն է, ի՞նչն է, որ մենք 30 տարի պատրաստում ենք պաշտպանական պատերազմի։ Ոնց ուզում ես լավ պաշտպանվի, պատը ինչքան ուզում ես պինդ, այսպես կառուցի, տարատեսակ հարվածների դեպքում ինքը վերջի-վերջո փլուզվում է։ Հիմա նույնը ընդ որում ռուսական ռազմական վերլուծաբաններ, որոնք քննադատելով այդ պաշտպանական գծերը, հենց օրինակ են բերում Արցախը, մատնանշելով, որ ոնց որ, այսինքն 30 տարի հայերը ստեղծել էին այսպես պաշտպանական գծեր և ինչ արագությամբ դա փլվեց, ուրեմն նույն ձևը կարող է շատ արագ կփլվեն այս պաշտպանական գծերը։ Ընդ որում պատմությամբ հայտնի են բազմաթիվ այլ դեպքեր, օրինակ Իսրայելը ժամանակին ստեղծել էր հայտնի Բարլևի գիծը, Բարլևի պաշտպանական գիծը, որը համարվում էր ամենա, այսպես ասած, ռազմատեխնիկական առումով հագեցած պաշտպանական գիծը, հաշվաճամերի ընթացքում այդ գիծը ընկավ։ Մաներգեյմի գիծը Ֆինլանդիայում ընկավ, Մաժինոյի գիծը Ֆրանսիայում ընկավ, գիտեք ոնց է, կյանքը ցույց է տալիս, որ պաշտպանական պատերազմի պատրաստվողները վերջի վերջո այդ պաշտպանական գծերը ինչքան ուզում է լավ կառուցեն, այդ պաշտպանական գծերը փլուզվում են։ Դու որպեսզի կարողանաս քո հակառակորդին պարտադրել խաղաղություն, դու պատերազմը պետք է տեղափոխես իր տարած և իր այդտեղ պետք է պարտադրես խաղաղությունը։ Ամենադեպս Նիկոլը չի հրաժարվել, հա, խաղաղություն ռոզունկից, նրանով հաղթեց ինքը 2021 թվականին ընտրություններում, ասելով դա շարունակում է արդիականության և ուժ ունի իր մեջ անձանրազդելու, դե այլևս այս տարի պեսը բավականին շատ բանկյուն տվել, ցույց տվեց և դժվարը։ Իսկ դրանից բացի ինչով զբաղվի։ Նայեք, միշտ նայեք, կա պատերազմ, կա խաղաղություն, պատերազմը տանուր է տվել, հիմա զբաղված է այդ խաղաղության քարոզով, վստահաբար դա էլ տանում կտա, մի օր դա էլ տանում կտա, հետո կարող է վերադառնալ հանրությունը, գիտեք ոնց է, հանրությունը ինքը խաղում է հանրության ուզուտ այն լարերի վրա, որ հանրությունը պարտված հանրությունները, պարտված տապալված հանրությունները միշտ վախենում են պատերազմից, ինքը դրա վրա խաղում է, դա էժանագին խաղա, ինքը չի էլ հասկանում ինչա խաղաղությունը։ Նայեք, ես կարող եմ կարճ բացատրել, իրականում պատերազմ ու խաղաղությունը դրանք ինքնանպատակներ չեն, դրանք գործիքակազմեր են, այսինքն գործիքակազմ, թե ոնց դու կարողանաս այդ որ գործիքակազմով առավել ապահովես քո երկրի անվտանգությունը, կամ դա պետք է պատերազմով ապահովես, կամ խաղաղությամբ ապահովես, ընդ որում խաղաղությունը շատ ավելի բարդ գործիքակազմ է, քան պատերազմը։ Եթե մի մարդ այսպես տանուր է տվել պատերազմի գործիքակազմը, ապա ակնհայտ է, որ խաղաղության գործիքակազմին ինքը ընդհանրապես չի էլ տիրապետում։ Ես ողջունեմ, ինքը չգիտի էլ դա ինչ։ Շնորհակալություն։ Դե շնորհակալություն։